Անհիմն խոսակցությունները ազնիվ չեն, առաջին հերթին այն զինվորների և սպաների նկատմամբ, ովքեր այս պահին էլ մարտական դիրքերում են, Արցախի պաշտպանության բանակի հրամանատարի անկեղծ խոստովանությունն ու շատ կարևոր կոչը։ Հարգելի հայրենակիցներ, Արցախի հանրապետության պաշտպանության նախարար, պաշտպանության բանակի հրամանատար, գեներալ-լեյտենանտ Միքայել Արզումանյանը խիստ կարևոր կոչով է դիմել հայ ժողովրդին, վերջինս գրել է. Սիրելի հայրենակիցներ, սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը մեր ժողովուրդը ստիպված եղավ դիմակայել Ադրբեջանի, Թուրքիայի ահաբեկչական խմբավորումների և նրանց հովանավորների միացյալ ագրեսիային։ 44 օր շարունակ չափազանց ծանր մարտերի ընթացքում հայ մարտիկը գործեց անօրինակ սխրանքներ, ինչը ցավոք սրտի բավական չեղավ, որպեսի պատերազմը ավարտվի այնպես, ինչպես կցանկանայինք մենք։ Կատարվածն ուներ օբյեկտիվ և սուբյեկտիվ բազմաթիվ պատճառներ, որոնք վերլուծվելու են, կատարվելու են անհրաժեշտ ազնիվ և կոշտ հետևություններ, սակայն այսօր ունենք այն, ինչ ունենք, և մեր հետագա գործունեության համար մեկնարկային կետ պետք է համարենք ոչ թե մեր երազանքները, այլ ձևավորված իրողությունները, իսկ երազանքները կարող են և պետք է լինեն նպատակ, ինչին պիտի հասնենք մի համուռ լարված աշխատանքով։ Այդ նպատակների իրագործման համար առավել քան երբևէ բոլորիս անհրաժեշտ է միասնականություն, պետական մտածողություն և անձնական պատասխանատվության զգացողություն։ Բոլորիս անհրաժեշտ է տարածվող անհիմն շշուկներին, իրականության հետ որևէ կապ չունեցող առասպելներին, տարաբնույթ հերուրանքներին վերջ տալու կամք և վճռականություն։ Իրականությունը այն է, որ Արցախը կա և լինելու է։ Արցախի անվտանգության հիմնական երաշխավորը պաշտպանության բանակը։ Պատերազմից դուրս է եկել ծանր հարվածներ կրած, սակայն ավելի քան միասնական, կարգապահ և պատրաստ շարունակել կատարել հայրենիքը պաշտպանելու իր առաքելությունը։ Բանակը պահպանել է իր կուռ կառուցվածքը, կառավարման համակարգը, միանձնյա ղեկավարման սկզբունքի վրա հիմնված զինվորական աստիճանակարգությունը, կենսականորեն կարևոր ենթակառուցվածքը, իսկ բոլոր փոփոխությունները, որոնք կատարվելու են առաջիկայում, նպատակաուղված են լինելու ոչ թե բանակի կազմալուծմանը, այլ բանակի կատարելագործմանն ու մարտունակության աստիճանի որակապես աննախադեպ բարելավմանը։ Անհիմն խոսակցությունները ազնիվ չեն առաջին հերթին հենց այն զինվորների և սպաների նկատմամբ, ովքեր այս պահին էլ մարտական դիրքերում իրականացնում են իրենց ծառայությունը։ Բանակի հրամանատարության միավորումների և զորամասերի տարբեր ստորաբաժանումների հրամանատարների, սպայակազմի, պայմանագրային և ժամկետային զինծառայողների տեսլականը մեկն է՝ ապահովել մեր երկրի պաշտպանությունը, ապահովել մեր ժողովրդի իր հայրենիքում ապրելու իրավունքը։ Այդ գերնպատակի իրագործմանը իրենց կյանքն է նվիրաբերել մեր բազմաթիվ զինակից եղբայրներ ու քույրեր։ Վստահ եմ, որ կարողանալու ենք արժանի լինել նրանց զոհողությանը, գրել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-լեյտենանտ Միքայել Արզումանյանը։ Այլ կարևոր թեմայով, այս հայտարարությունը ծայրաստիճան սահմարկեցուցիչ է մի քանի պատճառներով։ Հարգելի բարեկամներ, առաջին լրատվականի զրուցակիցն է Կալիֆոռնիա Կուրիեր թերթի հրատարակիչ և գլխավոր խմբագիր Հարութ Սասունյանը։ Ընդհանուր առմամբ, ինչպես են Սփյուռքում ընդունել ստորագրված եռակողմ հայտարարությունը, անակնկալ էր ձեզ համար այն, ինչ տեղի ունեցավ։ Անկեղծ ասած, այդ հայտարարությունը ավելի քան մտահոգիչ է, ծայրաստիճան սահմարկեցուցիչ մի քանի պատճառներով։ Մեկն անշուշտ Արցախի տարածքի կարևոր մասի կորուստն է։ Երկրորդ, 45 օր շարունակ բոլորին ասում էին հաղթում ենք, հաղթելու ենք, պետք է հարձակվենք ու հետ վերցնենք կորսված հողերը, հետ ենք շպրտում թշնամուն, Շուշին անառիկ բերդ է, չեն կարող վերցնել։ Մեկ էլ միանգամից ասում են, որ մենք մի հայտարարություն ստորագրեցինք, որով տալիս ենք ոչ միայն գրաված հողերը, այլև Քելբաջարը, Լաչինը և այլն, և նույնիսկ թուրքերն ու ազերիները Ստեփանակերտը մտնելու շեմին էին։ Դա լրիվ զարմացրեց մեզ բոլորիս։ Երրորդ պատճառն այն է, որ մեր ժողովուրդը
Ցեղասպանություն տեսած սերնդի ժառանգորդներ ենք եւ մենք մեր ամբողջ կյանքում լսել ենք այդ ցեղասպանության ցավալի դրվագների մասին։ Դա մեր հոգեբանության մեջ է եւ երբ այսպիսի հսկա կորուստ է լինում, մենք անմիջապես մեծ ցավ ենք զգում եւ ցեղասպանության բոլոր ցավալի դրվագները վերադառնում են մեր հոգու մեջ։ Այնպես չէ, որ մի վատ բան ենք լսել, մի վատ բան է եղել։ Սա ցեղասպանություն ծիվեր երկրորդ ամենամեծ աղետն է հայ ժողովրդի համար։ Այս երեք պատճառներով է, որ չափազանց հուսախաված եւ զարմացած վիճակում ենք։ Պարոն Սասունյան, այսօր ստեղծված իրավիճակում հայ դատի պահանջը, որը պետք է լինի Միսկի խմբի ձևաչափի վերականգնում, Արցախի ճանաչում, Հայաստանի եւ Արցախին հումանիտար օգնության հաստատում, կա արդյոք Հայաստանի իշխանությունների հետ համաձայնեցված առաջնահերթությունների ցանկ։ Գիտեք, չգիտեմ, համաձայնեցված է թե ոչ, բայց գիտեմ, որ Ամերիկայի հայդատի հանձնախումբը փորձում է որոշ բաներ անել։ Երեք հայամետ կոնգրեսականներ նամակ են գրել ընտրված նախագահ Բայդենին, նրանք 5 բան են ուզել Բայդենից։ Առաջինը վերաբերում է 907-րդ հայտնի հոդվածին, որով Ամերիկան չպետք է ռազմական օգնություն տրամադրի Ադրբեջանին։ Սակայն 2001 թվականին սահմանափակեցին այդ օրենքը, ասելով, որ ամեն տարի ԱՄՆ նախագահը պետք է վավերացներ, որ Ադրբեջանին օգնություն տալը չի խանգարելու Հայաստանին, եւ ըստ էության այդ հոդվածը սահմանափակ մնաց ի նպաստ Ադրբեջանի։ Ամեն անգամ այդ հոդվացի նկատմամբ սահմանափակումը դրվում էր միջև այսօր։ Հիմա կոնգրեսականները նշում են, որ Բայդենը պետք է այդ սահմանափակումը վերացնի եւ Ադրբեջանին այլևս զինվորական օժանդակություն չտա։ Վերջին 2 տարիներին Թրամփը 100 միլիոն դոլարի օժանդակություն էր տվել Ադրբեջանին։ Երկրորդ խնդրանքն է, որ պետք է Ամերիկան ավելի աշխուժ մասնակից լինի Միսկի խմբի բանակցությունների։ Երրորդը, քանի որ այս պատերազմի հետևանքով Արցախի հայերը շատ լուրջ վնասներ են կրել, պետք է ԱՄՆ-ն ավելի մեծ հումանիտար օգնություն ցուցաբերի Արցախի։ Չորրորդը, Ամերիկան պետք է վերանայի իր հարաբերությունները Թուրքիայի հետ, որը ՆԱՏՕ-ի անդամ լինելով խոչընդոտում է հենց ԱՄՆ-ի շահերը ու ՆԱՏՕ-ի շահերը։ Օրինակ ռուսական այս 400 հրթիռներ գնացին նաև Ամերիկան ու Թուրքիան, միմյանց հետ համաձայն չեն Սիրիայում, Կիպրոսում, Արցախում եւ այլն։ Կոնգրեսականները Բայդենից խնդրում են, որ ավելի տարբեր մոտեցում ցուցաբերի Թուրքիայի նկատմամբ։ Վերջին 5-րդ խնդրանքն այն է, որ Ամերիկան իր հարաբերությունները զորացնի Հայաստանի հետ, որը ժողովրդավարական երկիր է։ Ամերիկան պետք է ցույց տա տնտեսական, մշակութային եւ այլ տեսակի օգնություն եւ լավ հարաբերություններ հաստատի։ Սա են խնդրում կոնգրեսականները, բայց Բայդենը դեռ 2 ամիս նախագահ չի լինելու։ Պարոն Սասունյան, շատերը նշում են, որ ակնհայտ է, որ Հայաստանի այս կառավարությունը չի կարող միայնակ երկիրը դուրս բերել փոսից, որ Հայաստանի ապագային միտված գիտելիքահենք տնտեսությունը պետք սուպեր տեխնո կրատների ներգրավմամբ, սփյուռքի անելիքներ այդ մասով, որը պետք է լինեն։ Գիտեք, ես երկար տարիներ եղել եմ այն կարծիքին, որ Հայաստանը չի օգտագործել սփյուռքի ներուժը, կենտրոնացել է փող հավաքելու վրա։ Վերջերս էլի փող հավաքեցին սփյուռքից Հայաստանի հիմնադրամի միջոցով, բայց սփյուռքը, ինչպես ասում են, կթուկով չէ, այլ ունի շատ այլ ձևերի հայրենիքին օգնելու համար։ Օրինակ, սփյուռքում կան տեխնոլոգիաների ոլորտի շատ բարձրակարգ մասնագետներ, որոնց կարող են Հայաստան հրավիրել։ Կան շատ հայեր, որոնք մեծ ընկերություններում ղեկավար պաշտոններ ունեն, կարող են գալ ու բիզնեսի վերաբերյալ խորհուրդներ տալ, իրենց ընկերությունների մասնաճյուղերը Հայաստանում հիմնել։ Երրորդ, կան շատ հայեր, որոնք մեծ հարաբերություններ ունեն եվրոպական, ամերիկյան կարևոր պաշտոնյաների հետ, և կարող են այդ մարդկանց իրենց հետ Հայաստան բերել, Հայաստանին ծանոթացնել, որ այդ օտարները օգնեն մեր հայրենիքին։ Այսինքն, հայերը դառնում են միջոց, որ մենք կարողանանք ներգրավվել օտարներին մեր հայրենիքի օգնության համար։ Եվ կան բազմազան ոլորտների մասնագետներ, բարձրաստիճան հայ զինվորականներ, տարբեր երկրների բանակներում։ Կան գիտնականներ, ճարտարագետներ, իրավաբաններ, պատմաբաններ, մտավորականներ, եւ կարելի է օգտվել սփյուռքի հայերի հնարավորություններից, իսկ մենք ցավոք կենտրոնացել ենք միայն փողի վրա։